whistle, it's 10 o'clock. Come on, baby, it's time to rock. Didn't know Joe could even write. I'm so happy you got here. Դեռ 2001 թվականին դուրս էր եկել Mafia The City of Lost Heaven-ը, և ով որ խաղացել էր այդ խաղը, նրան դուր էր եկել այն. Կապ չունի, որ խաղում շատ քիչ էր gameplay-ը, կապ չունի, որ խաղում էր թույլ գրաֆիկա, և բացարձակապես կապ չունի, որ այնտեղ քաղաքի հետ է մեռած, բայց զատո այն սյուժե ուներ, ես անձամբ ավելի լավ սյուժեով խաղ չեմ խաղացել. Ֆանատները անամփերությամբ սպասում էին հաջորդ Mafia-ին, որը պարզ չէ դուրս կգա թե չէ մինչև 2007 թվականը, բայց ահա 2010 թվականի օգոստոսի 10-ին դուրս եկավ խաղի դեմո վերսիան։ Դեմոյից մենք իմացանք, թե ինչ տեսք ունի գլխավոր հերոսը, նրա անունը, մի քանի այլ հերոսներ, սյուժեի մի մաս և այլ փոքրիկ մանրուքներ, ինչպես նաև գեյմերները դեմոյում տեսան շատ բացթողումներ։ Ասնենք սյուժետին. Խաղը սկսվում է ոչ թե Empire Bear-ում, այլ շենքի գրաման, որտեղ ամրացել էին կեղտոտ ֆաշիստները։ Հարցը նանում էր, որ գլխավոր հերոս Վիտո Սկալետոն իր ընկեր Ջո Բարբարայի հետ գողություն են անում, բայց Վիտոին բռնում են, և քանի որ պատերազմ էր այդ ժամանակ, և քանի որ Վիտոն բան չէր ուզում գնալ, տանում են պատերազմ մի քանի ֆաշիստի աղից գալու։ Պատերազմում Վիտոն վիրավորվում ու իրան ուղարկում են հանգստանալու։ Հենց այս պայցը սկսվում է իսկական Մաֆիա երկուսը։ Վերադառնալով Վիտոն հանդիպում է Ջոին ու Ջոն, քանի որ դարձել էր միակ մեծ շիշկա Մաֆիայում, նենց անում, որ Վիտոն էլ չի գնում պատերազմ։ Ջոն Վիտոին առաջարկում է, որ Վիտոն աշխատի իր հետ։ Վիտոն սկզբից հրաժարվում է, բայց Վիտոն իմանալով, որ հոր պարքերի մասին համաձայնվում է, որովհետև նա արդար քրտինքով չէր կարող վաստակել այդքան գումար։ Սկզբում գեմերները կանեն փոքր անձնարարություններ, քիչ-քիչ անձնարարությունները կբարդանան, իսկ հետո Վիտոին կընդունեն ընտանիք, Մաֆիայի ընտանիք։ Առաջին ինքնիսյաները շատ հետաքրքիր էին, բայց հետո սյուժեն սկսում է հատանալ, և նոր հերոսներ են հայտնվում ու անհետաքրքիր միսյաներ, իսկ հենց սյուժեն լրիվ իրար է խառնում, և ահա շատ հետաքրքիր և դիտարժան խաղից այն վերածվում է Սանտա Բարբարայի։ Մանավանդ վերջ է, ես մինչև հիմա չեմ հասկանում, թե ոնց խաղը ավարտվեց և ինչ եղավ Ջոյի հետ։ Ես նոր մտել էի դերի մեջ ու հանկարծ խաղը ավարտվեց, ընդամենը 10 միսիա, այդքան քիչ։ Հա, ես չեմ ասում, որ GTA-ի նման 100 միսիա ու 50 ոչ սյուժետային միսիա ալներ, ուղղակի գոնը մի 30 միսիա 9 տարվա մեջ կարային ստեղծողները անեին, լավ, ինչ եղել եղել է, անցնեն գեյմպլեին։ Այն զգալի լավացել էր, Mafia 1-ի անմատ, բայց կային շատ թերություններ, ֆիզիկան, գրաֆիկան, էֆեկտները, պայթյունները, ավտյունների ջարդվելը սարքել էին շատ լավ ստեղծողները, այն մեզ ուրախացնում էր, նույնիսկ GTA 4-ում չկար այդպիսի պայթյունների սխեմա, ամեն ինչ ինչպես իրական կյանքում խաղում քաղաքը շատ իրական էր, մարդիկ ապուշի նման ուղղակի կանգնած չէին կամ էշ-էշ մի կողմից մյուս կողմ չէին գնում գալիս, ամեն մեկը իր գործով էր զբաղված, մեկը թերթեր կարդում, մեկը խանութում ապրանք էր առնում, ոչ մտեղ սաղթույն էր առած, բայց մարդկանց գործողությունները սկրիպտ էին առած, և դրա պատճառով շատ բագեր կային, open world ասվածը խաղում շպահեր կային, որ չէր համապատասխանում իրականությանը, կան շատ անտեսանելի պատեր, որոնց պատճառով շատ տեղեր չեն կարողանում գնալ, ինչպես նաև լողալ նույնպես հնարավոր չէ։ Խաղում ազատություն կար, բայց ոչ ամբողջովին։ Խաղը առաջին անգամ խաղալուց հետո ես հիշեցի մենակ Վիտոին և իր ընկերը Ջոին, իսկ մնացած հերոսներին ես հիշեցի արդեն երկրորդ անգամ խաղ անցնելուց հետո, ինչ շատ այի հաստատեցրեց խաղի ավարտը։ Այն շատ անհասկանալի էր, գուցե այն շարունակվի Mafia 3-ում, բայց այն դժվար թե շուտ դուրս գա, ամենայն դեպս ոչ մի խոսակցություն չկա։ Այս խաղում կան վաստողումներ, բայց այն գրեթե բոլոր գեյմերներին ձգում են։ Ես այս խաղը անցել եմ 3 անգամ և ոչ մի GTA ու այլ խաղ այդքան չեմ անցել։ Mafia 2-ը կմնա իմ ամենասիրելի խաղը։Չեմ կարող ասեմ, որ խաղը փայլունը սարքած, բայց եւ վատը չէ, ով որ դեռ չի խաղացել այն խորհուրդ կտամ խաղալ, Ջեք Փոշմանի։ Խաղում մտցրել էին նաև մենամարտերը, այսինքն ձեռքերով կրևները, բայց քանի որ սաղի ձեռը զենք կարող էր քիշվել դել բրուսներով կրվել, դրա համար ստեղծողները սյուժեի մեջ մտցնում են նաև Բերտը։ Վիտոին ուղարկում են Բերտ, որտեղ այս շատ էին կրևները, Վիտո սաղին վարիա տալիս, դաժե մարդու ասպանում ու հետավերադառնում խաղը։ Լավ, ասնենք գնահատականների, գեյմպլեյի համար հաշվի առնելու մի շարք թերություններ
գալիս եմ 7-ը բաց։ Գրաֆիկան արժանացել է ավելի բարձր գնահատականի 8.5, երաժշտության եւ ձայնի համար տալիս եմ մեծ գնահատական 9.5, քանի որ փայլոնը հետ դա ղեկավարությունը սովորական դասական ղեկավարություն էր 8 բալ, իմաստնական գնահատականը 9 բալ, իսկ վերջնական գնահատականը 8 բալ։ Այսքանով ուզում եմ ավարտել обзоры, դրեք լայք, բաժանորդագրվեք, any hatering dislike-ը դի ապերջան ու հաջողություն ձեզ։